որքան հզոր է Աստված եւ ամենագարող, ան բոլորեն վեհ է։ Երգինքը գբատմե Աստուծո պարկը, դիեզերքը գվգայե անոր գործերուն մասին։ Օր ու գիշեր անոք կշարունակեն վգայել իր մասին ու ջանցնել զին։ Աստված ստեղծեց երգինքը, ինչպես նաև ստեղծեց երգիրը, երգի փոշիեն ստեղծեց մարդը եւ անոր մեջ փչեց գյանքի շունչը։ Սիրո Աստված ստեղծեց մարդը իր պատկերով եւ նմանությամբ, հաղորդակցելու համար անոր հետ, ուստի իսկ սպանե մարդը բաշտեց եւ պատվեց Աստված եւ անոր հետ ապրեցավ ներտաշնակ կյանքը։ Այս մեկը շարունակվեցավ մինչև այն օրը, երբ Սատանան փորձեց կայտակղեցնել մարդը, որպեսի ուդե բարիի ու չարի քիդության զարեն։ Այսպիսով մարդը ըմպոստացավ Աստուծո կամքին դեմ և գործեց անգաղ։ Իբրև հետևանք իր գործած մեղքին, մարդը բաժնվեցավ Աստուծմէ ու արդաքսվեցավ եթեմական տրախտեն։ Սակայն Աստված դագավին գշարունակէ սիրել մարդը, որովհետև իր նպատակը չէր երբեք բաժնվիլ իր ստեղծած արարածներեն, բայց ինչպես կրնա հանդեսել ամենասուրբ եւ արդար Աստված իր սիրած մարդը անոր գործած մեղքին համար։ Աստվածաշունչին մեջ Աստված մեզի գահայտնէ իր բրկագործական ծրագիրը ազատելու համար դիեզերքը մեղքի թադաբարդութենեն։ Աստվածային այս ծրագիրը առաջին անգամ հայտնվեցավ Աբրահամին, Աստուծո մտերիմին։ Աբրահամ արդար մարդ մներ, որուն Աստված խոստացավ օրհնել ու բազմացնել անոր սերունդները, զովու ավազահադիկներուն եւ երգնքի աստղերուն չափ։ Եվ փորձելու համար անոր հավատարմությունը, Աստված պահանջեց Աբրահամին ողջագեզ ընել իր միակ զավակը։ Աբրահամ վստահեցավ իր Աստուծուն և հնազանդեցավ անոր։ Սակայն ան, տանագը հազի վեր պարսալցած զողելու համար իր զավագը, Աստուծո հրեշտակը գասեցուցինք։ Կանզի Աստված դեսավ, որ Աբրահամ հնազանդ և երգյուղած անց մնե։ Աբրահամ մացաններուն մեջ դեսավ եղջյուններեն գաղված խոյմը, ուստի փոխան իր որդուն զայն զոհաբերեց։ Այսպիսով Աստված բացահայտեց Աբրահամին, թե զոհաբերումը գրնա արժամյակավությունը ըլլալ մարդկային մեղքերուն, մինչև որ Աստված իր վեհակույս զոհը մատուցե մեզի կավելու համար մարդկության մեղքերը։ Հագարականոր, որ մեղքը գանչատե ու գհերացնե մարդը Աստուծմէ, սակայն զոհը պիտի միացնէ ու վերագանքնէ այդ հարաբերությունը։ Աստուծո խոսքը մեզի գպատմէ անոր մասին, որ պիտի կա եւ պիտի ըլլա գերակույս զոհը կավելու համար աշխարհի մեղքը։ Եվ ինչպես խոյը ողջագեզ եղավ Աբրահամի որդուն փոխարեն,
նույնպես էլ ան պիտի լա մարդկության փոխարեն մատուցվող կերակույն զոհը, որպեսի մարդ արարածը գարենա աստուծ մեկ կավությունը ստանալ։ Ոմանք այս զոհը անվանեցին Մեսիա, այսինքն ան, որ պիտի գա եւ հավիտենապես պիտի հաշտեցնե աշխարհը աստուծո զոհը։ Մարկարեները բազմիցս մարկարեացան Մեսիային մասին, անոր աշխար ժամանում են հարյուրավոր դարիներ առաջ։ Եսայի մարկարեն հայտնեց մեզի, որ անոր ծնունդը պիտի լա հրաշալի։ Գույսը պիտի հղանա մանուկմը, որ Սուրբ Տոհվին պատկանելու իր հանգամանքով աստվածորդի պիտի կոչվի։ Միքիա մարկարեացավ, որ Մեսիան պիտի ծնի Բեթլեհեմի մեջ։ Զաքարյան հայտնեց, որ այս Մեսիան Երուսաղեմ պիտի մտնե նստած ավանագին վրա, եւ թե իր աշակերտները մեկը պիտի տավաճանե իրեն։ Եսայի մարգարեացավ Մեսիային գադարելի կործերուն մասին ասելով, թե Մեսիան Քրիստոսը բարի լուրեր պիտի ավեդե խեղճերուն, պիտի մխիթարե գդրված սրդերը, ազատություն պիտի շնորե մեղքի քերիներուն, եւ պիտի հայտարարե, թե ժամանակը հասած է եւ Աստված պիտի բրգե իր ժողովուրդը։ Ուրեմն, ով է այդ Մեսիան։ Առաջին տարուն աշխարհ եկավ Մարգարեմը, որ կոչվեցավ Հիսուս։ Ոմանք կարծեցին, թե ան է այն բրգիչը, որուն մասին խոսեցան մարգարեները, սակայն ճշմարտապես այդպես էր։ Իրականացան իրվով բոլոր մարգարեությունները։ Հիսուս ավելի հզոր էր, քան որևէ մարգարե։ Լսենք իր պատմությունը, որ հիմնված է ագանադեսներու վկայության վրա եւ արձանագրված Սուրբ Գիրքին մեջ։ Այստեղ թերասան մը կներկայացնե Քրիստոսի Տերը, թեև ոչ ոք արժանի է այդ Տերին, սակայն ստիպված ենք դիմել այս միջոցին, որպեսզի մեզի ավելի հասկանալի դառնա Հիսուսի կյանքը եւ սորվինք իր մեջ։ Քեզի գկրեմ, բադվագան Թեոփիլոս, այն թեփկերու մասին, որոնք բադայեցան, որբեսի սորված ճշմարտություններուն ըստույքը լալը կիդնաս։ Այն օրերուն, երբ Օգոստոս Հռոմի գայսրն էր, եւ երբ մեծն Հերոդես թագավոր էր Յուդայի երկրին վրա, Աստված Գաբրիել հրեշտակը ղրգեց Նազարեթ քաղաքը Մարիամ անունով գույս մայցելելու։ Մի վախնար Մարիամ, Աստծուս մեջ շնորհ կդար։ Պիտի հղանաս եւ որդիմը պիտի ծնանիս, եւ անոր անունը պիտի ծնես Հիսուս։ Ինչպես կնալա։ Ես քույս եմ։ Անմեծ պիտի ալլա եւ բարձյալին որդի պիտի կոչվի։ Անոր արքայությունը վերջ պիտի չունենա։ Մարիամ Հութայի ճյուղերեն մեկը երթալով այցելեց իր ասկական Եղիսաբեթը, որ անալ հրաշքով հղի էր։ Եղիսաբեթ, Մարիամ, Մարիամ Զարմուհիս, օրհնյալ ես ցունգանանց մեջ, եւ օրհնյալ է որովայնիդ բդուխը, հազի ողջունի ցայնն արի, մանուկը հրճվեցավ հարգանքիս մեջ։ Անցես կփարապանե երկնային դերը, եւ իմ հոգին անթաթար գծնձա Աստված բրգիչովս։ Բոլոր ասկերը երանի պիտի սեն ինձի։ Լասովրեցիներ, իմացեք, Օգոստոս կայսերի հրամանով մարդահամար մը պիտի կատարվի Գալիլեայի եւ Հութայի հպատակներու համար, որով ամեն մարդ պետք է արձանագրվի իր նախահայրերու ծննդավայրին մեջ։ Մարիամն ալ իր նշանածին Հովսեփին հետ
Բեթլեհեմ գնաց արցանագրվելու։ Սակայն Բեթլեհեմի մեջ դեղ չգտնելով, անոնք ստիված եղան գիշեր անցնել ախորիմը մեջ։ Նույն գիշեր, երբ հովիվները իրենց ոչխարները կհսկեին, հրեշտակ մը երևնալով անոնց Աստծո փառքը հայտնեց. Այսօր ձեզի փրկիչ մը ձնավ Թավիթի քաղաքի մեջ, բորոձյալ դերը։ Հովիվները նորածինը դեսնելու համար փութացին դեպի Մսուր, և անոնք առաջին անցերն էին, որ դարաձեցին փրկիչի ծնունդին փարի լուրը։ Շաբաթ մեհերով, երբ մանուկի թլփալության ժամանակն էր, Հիսուս կոչվեցավ, և Հովսեփ ու Մարիամ մանուկը Երուսաղեմ դարին դիրոջ նվիրելու։ Դաջարին մեջ առաքինի մարդ մը գար, որուն Սուրբ Հոգին խոստացած էր, թե անպիտի ապրի մինչև փրկիչը տեսնե։ Սիմյոն էր անունը։ Հիմա ով դրաստված, խոստումի թամեմատ, խաղությամբ արձանգեք ու ձարատ։ Կանզի աչքերս տեսան փրկություն, այս մանուկը Աստծո ընդրյալն է։ Երկուք տալ օրհնյալը լակ։ Լրացնելով Մովսեսական օրենքի բարդականությունները, ցկեցին Երուսաղեմը և վերադարձան Նազարետ։ Երբ Հիսուս 12 տարեկան էր, Հովսեփ և Մարիամ զատգի համար զինք տարին Երուսաղեմ։ Երբ դուննը վերադառնային, նկատեցին, թե Հիսուս իրենց հետ չէր, այլ Երուսաղեմ մնացած էր։ Անոնք վերադարձան Երուսաղեմ զինք փնտրելու, և երրորդ օրը Հիսուսը կդան դաջարին մեջ քահանայապետներուն հետ նստած։ Հա, հարցումները որ գնե, որ ուզավագն է։ Նազարեթեն է, ան մեր հետ են էր, հաջիս ները իրեն։ Ապշած էին զինք լսողները։ Դղաս, ասին չիր իր մեզի, ես ու հայրը շատ մտահոգվեցան քեզ փնտրելով։ Մարի, ինչու ես կփնտրե։ Չէի գիտեր, թե պետք է իմ հորոսկոպը ըլլայի։ Եվ Հիսուս Նազարեթ քաղաքի մեջ կզարկանար իմաստությամբ և հասակով, Աստծո և մարդոց առջև շնորհ գտնելով։ Պերյոս կայսրին իշխանության 15-րդ տարին ութա նահանքի գարավարիչն էր բոնդոս բիղադոս, Քալիլիո նահանքի գարավարիչը Հերովտես, իսկ հանայբետներն էին աննան և գայապան։ Երբ Աստուծո խոսքը իջավ Հովաննեսի վրա, ան եկած էր հորդանան աբաշխարություն քարոզելու և մկրտություն մեղած թողության համար։ Մեղմի կործեք, նդրդվեցեք, և Աստված կդի ներեց էր բոլորը։ Եվ ինչպես գրված է քրքին մեջ ըստ մարգարե Եսայայի, սա այն մագը կոչե այդ անապատին մեջ, պատրաստվեցեք և հարթեցեք տիրոջ շավիղները, ամեն ծոր պիտի լեցվի, ամեն լեր ու փլուր պիտի հատվի, ճամփաները պիտի շտկվին և մաքրվին։ Լսեցեք և հավատացեք, և այն ադեն,
ամեն մարմին դիտեսնե դիրոջ բարգոցյունը։ Ինչ պետք է անենք։ Չուտ իշեր ու ծնունդներ։ Այո, մեզ մի ինչ կուզես կանում։ Այո, այո։ Ասմարդ ու սենտը։ Այն ավար երգու հակուստ ունի, անոնց մե մեկը թողդա անոր, որ չունի։ Այո, այդպես պետք է։ Նաև հաց ունեցողը պետք է բաժնե։ Արդարը։ Մենք մաքսավոր ենք, ինչ ենք։ Միայն թե օրինավոր և ոչ ավելին։ Աբա մենք ինչ, մենք ինչ ենք։ Մեգումը ունեցածը մի հապշտագեք և մի փորձեք շաքորձել ուրիշին, ձեր թոշակով քոհացեք։ Արդյոք Քրիստոս ես։ Ես միայն չրով կմգրդեմ, բայց մեկը բիդիկա, որ ինձ մեզ շատ ավելի հզոր է։ Անոր գոշիկներում գաբերը կագելու արժանի չեմ, ան ձեզ բիդի մգրդե սուտ ոգիով ու գրագով, հեծանոցով բիդի մակրե և սորենը բիդի հավակե շտեմարանին մեջ։ Եվ Սուրբ Հոգին աղավնագերբ իջավ Հիսուսին վրա։ Եվ երկինքեն ցայն մըսավ, թուն ես իմ սիրելի որդիս, որուն հաջեցա։ Հիսուս գրեթե 30 տարեկան էր, երբ սկսավ քարոզել։ Սուրբ Հոգիով լեցված դարձավ հորտանան։ Հոգին առաջնորդեց զինք անաբատ, ուր 40 օր փորձվեցավ սատանային։ Այդ միջոցին փանչիկերավ։ Սատանան օծիգեր բարանքով ասավ. Եթե Աստուծով որդի ես, ասե այս քարին որ հաստանա։ Կրված է, մարդ ոչ միայն հացով գաբրի, այլ Աստուծո խոսքով։ Հետո սատանան զինք դարավ բարձր դեղմը և ցույց տվավ աշխարհի բոլոր թագավորությունները։ Այս բոլորը քեզի կուտամ, որովհետև ինձի դրված է, և կուտամ զանոնք որու որ ընդրեմ, այս բոլոր դեսազներդ կուգդ պիտի լան, եթե ինձի երգրպակես։ Կրված է, թե միայն Աստծուց երգրպակես, և միայն զինք պետք է պաշտես։ Աբա սատանան զինք դանելով Երուսաղեմ, բարձրացուց դաջարին քակաթը։ Եթե Աստուծո որդին ես, ինքը զինքդ վարնել է, գրված է, որ Աստված պիտի հրամայի հրեշտակներուն, որ քեզ պահեն և գրեն իրենց ձեռքերուն մեջ, որպեսի ոտքդ քարին չզարնես։ Գրված է, թե գուդեր Աստվածդ պետք չէ փորձես։ Thank you.
Հիսուս եկավ Նազարեթ քաղաքը, ուր մեծած էր։ Ըստ սովորականին շապա դոր ժողովարան կնաց։ Իր մեղ ընտրվեցավ գարտալ հատվածմը Եսայի Մարգարեին։ Չոքին իմ վրասը, անզիս խրգեց աղկադին դալու պարիլուր, գերիներուն ազատություն հրճագելու, գույրերու դեսություն, իստարապյալներուն խաղաղություն, և այդ նելու թե որ եգած երբ դերը բիդի պրգե իր ժողովուրդը։ Այս գրվածքը իրականացավ այսօր, ինչպես լսեցիք։ Ինչպես է կատարվեցավ։ Բայց միա Մեսյան կրնա կատարել զայն։ Ինչպես։ Անգասկած այս սարազը բիդի իսեք, պժիշկ թուն կեզ պժշկե։ Բիդի իսեք նաև, ինչ որ գափարնայում քաղաքին մեջ կատարած ես, նույն այստեղ կատարե։ Ցեզի գսեմ, Մարգարեմը չի հարկվիրի քաղաքին մեջ։ Այսպես Հիսուս ինքզին հայտնեց մարդոց։ Հրյաները այս Մեսյան Աստուծո օձյալը չընդունեցին, որ ըրգված էր իր ժողովուրդը պրկելու։ Եվ անոնք զինք դարին թահավեժեն վարն դնելու։ Բայց Հիսուս անցավ անոնց մեջեն ու հեռացավ։ Ան քնած Կապարնայում, Գալիլեո քաղաքներեն մեկը։ Ամեն դեղ սկալի էր հրոմեական դիրաբերության աստեցությունը։ Ժողովուրդը կսպասեր, որ Մեսյան ազատեզ իրենք բռնակալութենե։ Հաղություն քեզի։ Նաև քեզի։ Նավագիտ մեջ կարնես իս։ Անշուշ, դրան մեծ է։ Անգամ մը երկու օքի դաջար ելանաղոտելու։ Մեկը Փարիսեցի էր, իսկ մյուսը մաքսավոր։ Փարիսեցին մեկուսի գայնած այսպես կաղոտեր։ Շնորհակալ եմ դեր, որ ես ուրիշներով ես քո, չարակորս կամ շնացող չեմ։ Շնորհակալ եմ, որ այս մաքսավորի նմանալ չեմ։ Շաբաթյա ձոմերս կբայեմ, և դասնորդս ալ քեզի կուտամ։ Մաքսավորը, որ մեկուսի գեսած էր, աչկերն անգամ երգինք չեր վերցներ, այլ գուրծ կծեծելով գսեր, «Տեր, մեղավոր եմ, ները ինձ»։ Կսեմ ցեզի, Մաքսավորը դուն թարցավ ավելի արդարացած, քան Փարիսեցին, որովհետև ով որ ինձին փարսացնե, պիտի խոնարի, և ով որ ինձին խոնարեցնե, պիտի փարսանա։ Այժմ պիտի նավարկենք թեպի բացերը։ Ընկերներու դսե ուրգանները միասին թողերեն։ Օհ, բախը, մենք ամբողջ գիշերը հոգնեցանք և փամը չորսացին։ Այս
քեզի համար անկամը եւս կփորձեմ։ Եկե, օգնեցեք։ Հերոցիրս մտե։ Ես մեղավոր մնեմ։ Մի բախնար, այլևս մարդ պիտ որսաս։ Մարդու որդին չէ գավ, որ աշխարը թադը, այլան եգավ, որբեսի աշխարը պրգե։ Ան չախչախված ցեղեք պիտի չփշրե ու բլբլած սպադրույքը պիտի չմարը։ Ան իրավունքը Երևան պիտի հանա։ Ան պիտի չդգարանա ու պիտի չթուլնա, մինչև որ երկրի վրա արդարությունը հաստատե։ Ես երկու տարեկան եմ, մահամերս է, կաղաչեմ, փրկեզա։ Հայրոս, եթավիտ։ Հիսուս։ Աղջի գիտմերա, մին եղել բատավել։ Հավատ կունեցիր, և աղջի գետ պիտի առողջանա։ Խնդրեմ, Միլակ, անիգա մեր հետ չէ այլ կգնանա։ Երիր, կանգնիր։ Համը դվեք, որ ու դե, կբատվիրեմ, այս տեպքը չբատմեք ուրիշի։ Հետո դեսավ Մաքսավորմը Մաթյոս կամ Ղևի անունով, որ նստած էր Մաքսադան անցքին։ Հետևե ինձի։ Հետևե ինձի։
Եվ Հիսուս լերքնաց ու գիշերն ամբողջ Աստուծո աղոթելով անցուց։ Հաջորդ առավոտ գանչեց աշակերտները և անոնց մեջ ընդրեց 12 հոգի, որոնք առաքյալներ գոչեց։ Սիմոն Զորբեդրոս անվանեց, եղբայրը Անդրեաս, Ագոպոս, Հովանես, Ֆիլիպոս, Բարթողիմեոս, Մատթեոս, և Թոմաս։ Նաև Հակոբոս Ալփայի որդի, Սիմոն նախանցահույզ, Ուտա եղբայրը Հակոբի և Հուտա Իսկարիովդացին, որ մատնի չեղավ։ Երանի աղկատներու ծերն է դիրոչ արկայությունը։ Երանի ծեզի, երբ մարդիկ ծեզ գանարկեն, գմերժեն, գադեն ու գվարգապեգեն։ Որովհետև դուք կհավադակ Աստուծո թագավորությանը։ Երբ անոնք այդպես վարվին ուրախացեք, ծնծացեք, որովհետև ձեր վարձկը մեծ պիտի լա երկնքի մեջ, անոնց այրերն ալ նույնը իրին մարգարեներուն։ Բայ քեզի մեզը հարուս մարդ, կանզի տրամը գպաշտես։ Հեն տլալու եմ, չուզ էր հարուս տլալու։ Բայ քեզի, հիմա գծի ծաղիք, այդ սպիտի լակով ողպակ։ Վայ ձեզի եպ ձեր մասին լավ խոսին, կանզի անոնց այրերը նույն եսին սուտ մարգարեներու մասին։ Այդ ստուք ինձ լավ լսեցեք, սիրե է թշնամիտ, պարի կրեք ձեզադողներուն, ձեզանի զողները որտնեցեք, անհավատներուն ամար աղոթեցեք։ Իս եթե երեսը դապտագեն, միս երեսը դալթարցուր։ Ան որ վերարգուտ կեզ մեարնե, շաբի գդալ դուր։ Կեզ մե խնդրողին դուր։ Եվ եթե ստացված կտապշտագեն, ձայն ետ մի բան չեր։ Հրե ուրիշին, ինչ որ գուզես ուրիշը կեզ ինը։ Եթե սիրեք, միան ձեզ սիրողները, ինչ աժանիք կունենակ։ Մեղավորներն ալ նույնը գնեն։ Եթե պարի կնեք ձեզի պարի կնողներուն, ինչու որտնվիք։ Նույնն ալ մեղավորները գնեն։ Ինչպես գնատը չի։ Ինչպես կխոսի հերը։ Զզվելի։ Ու
Ոչ. Հարկե թշնամիտ, սիրե թշնամիտ, փող տուր պայցարան ծագն գալելու, բարձկըտ մեծ պիտի ելա, և պարձյալին որդին պիտի գոչվիս, պարին աստված կները մեղավորները, կտացեք, ինչպես ձեր հայրը կտացե։ Միտադեք և բիրի չտատվիք, միտադաբարդեք, բիրի չտադաբարդվիք, ներեցեք, և թուք բիրի ներվիք։ Սուր, և բիրի դրվիք եզի, որ կան որ դաս նույնք այն ետ բիրի ստանաս։ Գույրը գույրին չի գրնար առաջնորդել, այլաբես երգուկն ալ փոսին մեջ կիննան։ Ինչու եղբորդ աչկի շումը գտեսնես ու կու աչկիտ մեջի կերանին չես նայի։ Ուղություն դուր մեզի դեր։ Ուղնեն ասի դեր։ Երանյան օր, որ քեզի ծնավ ու խնա մեծ։ Երանելի ան, որ ասիտո խոսկը գլսը գայնազանդի։ Ուզեմ ճաշնած զինքը, որի սուրան, Մեսյան է։ Փարիսեցին Հիսուսը ընտրիգի հրավիրեց։ Հիսուս ընդունելով հրավերը, անորդունը կնաց ճաշելու։ Ինչ կեցերեք, հերացեք, չեք լսել, կացեք, երբ խոս պիտի հասկնան այս չարերը։ Մարդը մարկարե է, պետք է գիտնատ է, ով է իրեն տպցող կինը։ Եվ ինչպիսի ամպարով կյանք մակապրի։ Կիրեմ ով այս կինը, Սիմոն։ Կեզի պամը ասեմ, հողտվող մեկը երկու բարդագան ուներ, մեկը 500 միս 50 տայական բարդկ ուներ, քանի որ չեին գրնար վճարել, երկուքին ալներեցան, որ մեկը զինք ավելի բիլի սիրե։ Կարծեմ թան որուն ավելի շնորեց։ Չիտակ ես, կտեսնես այս կինը, դունը թյեգա և չուր չտվիր ոտկերս լվալու, այց այս կինը ոտկերս արցունքներով է լված և մազերովը սրպեց, թուն ամպույրմը չտվիր, բայց ամտնել ես իվեր ոտկերս կա ամպուրը, թուն կլուխս յուղով չոծեցիր, անանուշահոտ յուղով ոտկերս ոծեց, կսեմ ծեզի, թե այս կնոչ փոլոր մեղկերը ներվեցան կանան շատ սիրեց, այդ կիչ ներվողը կիչ ալբիդի սիրե։ Ներված էր մեղկերը։ Այդ իչպես կարելի է։ Մի խաստացում։ Հավատքի չնորի թում պրգվեց էր։ Երբ Հիսուս կշրջեր, կկարոզեր և աստծու արկայությունը գավեդեր, դասներգու առակյալները հետն էին, ինչպես նաև բիղց թևերեն պուժված գիներ։ Մարիամ Մագդաղենացին, Հովհաննա Հերովթեսի սպասավորին Փուլայի գինը և Շուշանը։
Նույն օրերուն Ղարաբարի Չերովտես Փանտն էլ դված էր Հովանես Մղրդիչը, որովհետև անդադարձած էր Հերովտեսի ամուսնությունը եղբորը գնոջ հետ։ Ինչ լուր։ Նայնի ճամփուն վրա հողարգավորդյումը կգադարվեր։ Մերնողը այրի գնոջ մը միակ զավակն էր։ Հիսուս տեսնելով զինք կոտը շարժեցավ, տպավ թակաղին և ըսավ. Կանգնիր երդասարդ։ Մեր էլը ոտքի ելավ, և Հիսուս զայն իր մորը հանցնեց։ Հարցուր, ասե, Անեստուն, որուն Հովանես կսպասեր, ոչ թե ուրիշ մեկը սպասենք։ Հովանես Մղրդիչը մեզ խրկեց, հարցնելու թե թուն ես անվոր պիտի կա, թե ոչ ուրիշի մը սպասենք։ Կնաբատ մի անոր ինչ որ լսեցիր, գույրը գտեսնե, կաղը գկալե, անվոր չի դարագուսիր երանելի է։ Սերմանողը թաշ գնաց սանելու։ Սանած ժամանակը սերմեր են մի քանին ճամպուն եզերքի ինգան և թրչունները գերանձանում։ Ուրիշները աբարաժի վրա ինգան և ձլենում բես չորցան այդ սերմերը, որովհետև սնունդ չգար։ Մի քանի սերմեր ինգան փուշերու մեջ։ Աջեցամբ այդ փուշերը խեղտեցին զանում։ Ուրիշներ ալ ինգան բարար թողի մեջ։ Ծաղգեցան և անոնք պազմացան հարյուր աբադիգով։ Վարդապետ, ինչու արագով գխոսիս ժողովրդին հետ։ Ձեզի դրված է գիտնալ Աստծո արքայության խորհուրդները։ Այդ ուրիշներուն արագներով գխոսիմ, որպեսի լսելով չիմանան և նայելով չտեսնեն։ Իմաստը արագին այս է։ Ուրեմն սերմը Աստծո խոսն է։ Ճամփու եզերքի սերմեր Աստծո խոսքը լսողներն են, բայց սատանան գուկա խոսքը կհանե անոնց սրտեն, որպեսի չհավատան ու չփրկվին։ Աբարաժի վրա ինգածներ անոնք են, որ երբ լսեն խոսքը ուրախությամբ կընդունին, բայց առանց արմատի ժամանակ մը կհավատան, սակայն փորձության շրջանին կհեռանան։ Փուշերու մեջ ինգածներ անոնք են, որ գլսեն խոսքը, բայց հոգերը, հարստությունը և հաճույքը այս կյանքի գխեղտեն զանոնք ու անբդուղ կմնան։ Իսկ բարար թողի մեջ ծանվածներ անոնք են, որ գնդունին խոսքը ուրախ սրդով, կբահեն զանոնք առատ արդյունք տալով։ Ոչ ոք ճրակը վարել է ետ կբահեզ այն մահիջի մտակ, այլ գտնե աշտանակին վրա, որպեսի ներս մտնողները լույսը տեսնեն։ Չգա քախնի փամը, որ Երևան չել է, ոչ ալձազուկ փամը, որ չհայտնվի։ Լավ լսեցեք, ինչ որ գսեմ, ունեցողին ավելի պիտի դրվի, բայց չունեցողեն պիտի առնվի նույնիսա չնչինը, որ կգարձե թե ունի։ Վարդապետ, մայրդ ու եղբայրները դուրսը կսպասեն, քեզ տեսնել կուզեն։ Մայրս ու եղբայրները սանոնք են, որ Աստծո խոսքը կլսեն։ Օրմա
Հիսուս իր աշակերտներուն հետ նավակ ելավ եւ սավանոնց։ Եկեք անցնենք լճագին մյուս եզերքը։ Մինչ կնավարգեին, Հիսուս գնացավ։ Վերջապես ցամաք ելան լիջին մյուս եզերքը, որ Գալիլեո թիմաց կգտնվի։ Հիսուս, որդի բարձյալ աստուծո, իչ կուզես իզ մե, կաղաչեմ, մի բաչեմ զինս։ Քու անունը ինչ է։ Լեքյոն, դեր կաղաչենք, մի հրկեր, անդունդը, Արդոն է, որ խոզերուն մեջ մտնենք։ Եվ չար ոգիները դուրս ելան ու կացին խոզերուն։ Գործը աստեղ են, հերացիր, հերացիր մեզ մեր։ Այլևս կեզի պիտի հետևիմ, կուզեմ հետդ կալ։ Դարձիր դուն, աստծո գադարածը պատմե։ Հիսուս և իր աշակերտները Բեթսայդա կացին։ Ազմությունը իմանալով հետևեցավ անոնց։ Հիսուսին մոտենալով սավ։ Վարդապետ, արձակե ժողովուրդը,
որպես երթան մոտակա գյուղեր շրջին ուտելիք գտնելու։ Հոս անաբադ է, ուտելիք բան մը չգա։ Թուք տվեք այս մարդոց ուտելիք։ Բայց գխորիմ, թե միայն հինք հաց և երկու ցուկ ունենք։ Օրդնյալ ես դեր աստված, եզերքի ստեղծիչ, օրդնյալ ես, որ հողեն հաց կանես։ Հով եմ ես կգարձեն։ Հոման գսեն, թե Հովանես մգրդիչն ես։ Ուրիշները գսեն, թե թուն եղյան ես։ Շադերն ալ գխորին, թե մարկարեններն մեկն ես թուն, որ հարություն առած ես։ Հավատուկ, ով գսեք ես եմ։ Թուն աստծու որդին ես։ Այս մասին մարդու չսեք, և հարգևոր մարդու որդին չարչարվի, սպաննվի իսկ, բայց երորդ օրը հարություն պիտի առնե։ Նախ, պետք է երտամ ընդանի կեզ հրաժեշտ առնեմ։ Անվոր ծերքը մաջին վրա թնելով եդևը գնայի արժանի չէ արկայության։ Ով որ գուզ է եդևը սկալ, պետք է իրանց ուրանա, թող իր խաչը առնե և ինձի հետևի։ Ով որ գուզ է անցը ազատել, կգործն ծնեզը։ Ով որ իր գյանքը զոհ է ինձի համար, իրի պրգեզը։ Ինչ կշահի մարդ, եթե փոլոր աշխարը վաստիգի և իրանցը գործնցնե։ Քանզի ով որ զիս և խոսքս ամոտ սեբը, աստծո որդին ալ զայն ամոտ պիտի սեբը, երբ աշխարքը հրեշտակներ ուն հոր և իր պարքովը։ Վստահ եղեք, թե ոմանք պիտի չմերնին մինչև ականատես չլան աստծո արքայության։ Հիսուս միասին առնելով Հովաննեսը, Հակոբոսը և Պետրոսը լեր ելավ աղոթելու։
Երբ գաղոթեր, անոր թեմքը այլափոխվեցավ ու հագուստները դարձան սպիտակ։ Հանգարց երկու մարգարեներ երկնային փարքով հայտնվեցան, անոնք Մովսեսն ու Եղիան էին։ Պիտի գադարես Աստուծո կամքը, Երուսաղեմի մեջ պիտի մեռնիս։ Երբ կմեկնեին, Պետրոսը սավ Հիսուսին. Վարդապետ, Վարդապետ, լավ, որ մենք եկած ենք այստեղ, երեք վրաններ լարենք, մեկը քեզի։ Երբ Պետրոս կխոսեր, ամբերը եկան և ծածկեցին զիրենք, անոնք կվախնային, երբ ցայմ եկավ երկինքեն ու ասավ. Այս իմ ընդրյալ որդիս է, մտիկ ըրեկանոր։ Անհավատ եմ մոլերանց սերունդ, դեր մինչև երբ ձեզի պիտի հանդուրժեմ, հեր զավագդ։ Վարդապետ, մեզ է աղոթես սորվեց ուրովան ես մեգրդիչի պես։ Հայր մեր, որ էրգինս ես, սուպ եղիցի անունքո, եգես թե արկայչունքո, եղիցի գամքո, որ բես էրգինս եվ էրգրի, զհաց մեր հանաբազոր տուր մեզ այսօր, թող մեզ ես բարդիս մեր, որ բես եմ ենք թողունք մերոց պարդաբանած, և մի դանիր ես մեզի փորձություն, ալ պրգյա ես մեզի չարել։ Հնդրեցեք, եվ բիդի դրվից եզի, հնդրեցեք, եվ բիդի կտնեք, թուրը զարգեք, եվ բիդի պացվից եզի, արդարև խնդրողը գստանա, եվ պնդրողը գկտնե, իս թուրը զարնողին արջև թուրը գպացվի։ Ասեք տեսնեմ ով է ձեր մեջ այն հայրը, որում որդին եթե Սու խնդրը իր մե ոց մը գուդա անոր, կամ գարիչ մը գուդա հավգիթի դեղ։ Հայր մը որ կանալ վադը լանոր են պարիկ կծանգա իր զավգին։
Ուրեմն որ չափ ավելի երկնավոր հայրը պիտի դա Սուրբ Հոգին անոնց որ գխնդրեն։ Մի մտահոգվիք ձեր կյանքի մասին, թե ինչ պիտի ուտեք։ Ոչ ալ ձեր մարմին համար, թե ինչ պիտի հագնիք։ Նայեցեք ակրավներում։ Ոչ կցանեն, ոչ կհնցեն, ոչ ալշտե մարանունին, սակայն Աստված զանոն կգերագրե։ Գիտեք, թե որքան ավելի արժեքավոր եք թրչուններեն։ Ձեզ մի ով հոգնելով կրնակյանք երկարել։ Եթե կարող չես այդ իսկնելու, մնացյալով ինչու մտահոգվիլ։ Նայեցեք շուշաններուն, որ գաջին, ոչ կմանեն, ոչ կհիսեն։ Սողոմոնն իսկ իր բերջանքի մեջ անոնց մեմեգում պես չհակավ։ Իսկ դերը, եթե այդպես կսկեստավոր է խոդերը, որ վաղը գրագը գնետվին, ձեզի որքան ավելի պիտի սկեստավոր է։ Վայ ձեզ, դերը հավատներ։ Մեր հավատքը զորացուր։ Եթե մանանեխի հադիգի չապ հավատք ունենայիք և ասեիք, թիմացի թթենին, արմադախիլ եղիր և ձով է աջիր, պիտի հնազանդեր ձեզի։ Հորձություններ անպայման պիտի լան, վայանոր որուն ձերքով գուկան։ Ավելի լավ գլա, եթե վիզեն կարմը գաբեն և ձովն է դեն, կան այս փոքրիքները մեգում մեղան չել տա։ Ինչի գնմանի արքայությունը, օրինակ, մարդմը մանանեղի հադիկ մծանեց բարդեզին մեջ, աջեցավ, ձար եղավ և թրչունները փնագեցան անոր ճյուղերուն մեջ։ Չեմ գիտեր, թե ինչ կխոսի։ Ինչու համար մաքսավորներու և մեղավորներու հետ սեղան գնսիս։ Հարոշ մարդիկ պեկ չունին պիժիշկի է, այլ միան իվանտները։ Այստեղ չեմ եկած արդարները գանչելու այլ մեղավորները։ Անի մասին մի խոսիր։ Ակաչյան մասին մեզի բատմել, ուրիշ պաներագան։ Մի բախնար փոքրիկ հոդ, քանզի դեր աջեցավ դալ ձեզի արքայությունը, ծախեցեք ձեր ստացվածքը և աղկադին դվեք, շինեցեք անմաշ կսակներ և քանցը երգնքի մեջ դիզեցեք, ուր չբաքսիր։ Հոմ ոչ քողը կմոդենա և ոչ ալ ցեցը կգրձե, որովհետև քանցը ձեր սրդի մեջ պիտի լա։ Մայրիկ, բուժված ես հիվանդութենետ։ Եվ այդ օրերուն գրնակ կալ պուզդելու համար, բայց ոչ թե շապատ օրերուն, ասկծակ։ Գերձավորներ, ձեզ մի ամեն մեկը շապատորի իր եզը գամեշը մսուրեն չարձագեր չուր խմցնելու համար, հայսկին նարապրահամի զավակ 18 տարի է սադանան զինք կաված էր, ուրեմն չեր բայել էր, որ շապատոր այդ կաբեն արձակվեր։ Thank you.
Արի Վարդապետ, ի՞նչ պետք է անեմ, որ հավիտենական կյանք ունենամ։ Ինչու՞ զիս բարի գոչես։ Աստծո մեզ ատ բարին չգա, գիտես պատվիրանները։ Մի սպաններ, մի շնար և սուտ վգայություններ, մի իներ, պատվեք ու հայրդ ու մայրդ։ Լավ, բայց ես այդ պատվիրանները մանգութեն է սիվեր վահազեմ։ Մեկ պանդագավին գբակսի կեզի։ Ձախե ունեցած այդ պաժնե աղկատներուն և կանցը ճերգնքի մեջ կլլա։ Հետո հետև է ինձի։ Բայց ես բաճարական եմ և հարուս։ Որքան դժվար է հարուսին համար աստծո արքայությունը մտնել։ Ավելի թյուրին է ու դա աստեղի ձագեն անցնի, քան թե հարուստ մա աստծո արքայությունը մտնել։ Ով գրնա պրգվի է։ Մարդոց համար անգարելին աստծո մոտ կարելի է։ Ուր պիտելլա աստծո արքայությունը։ Աստծո արքայությունը դեցե անելի գերբով չի կար։ Ոչ ոք կսե, ահա, հոսե, հոնե, աստծո արքայությունը ձեր մեջն է։ Պիտի քան օրեր, երբ պիտի ցանկաք տեսնել մարդու որդին, բայց պիտի չտեսնեք։ Ինչպես որ գայձակը գփայլի արևելքեն արևմուտք, այսպես պիտի լա մարդու որդին քալուստը։ Բայց նախ պիտի չարչարվի և խաչվի մարդոց կողմը։ Շատ ավելի թյուրին է, որ երգին ու երգիրը անհետանան, քան թե օրենք են նշանակիր մը գործվի։ Շատ մը մարգարեներ ու թագավորներ պապակեցան դեսնել և լսել այս պատահածը, բայց չտեսան ու չլսեցին։ Ինչ պետք է ենենք։ Քիրքերը ինչ կսեն, ինչպես կմեկնապանես։ Սիրեք օդեր Աստվածդ, բոլոր սրդովդ, բոլոր հոգովդ, բոլոր ուժովդ, բոլոր մտքովդ։ Եվ սիրե տրացի տանցիտ պես։ Ճիշտ է, կործատրե և գպրգվիս։ Ով է իմ ընգերս։ Սիմբոները չեն։ Արդյոք գայսրն է։ Մարդ մը, երբ Երուսաղեմ են երիքով գերթար, ավազակները գողովդեցին և զինքը գիսամեր թողոցին ճամփուն վրա։ Թիպածով կահանա մը գանցներ նույն ճամփեն, տեսավ մարդը և միս կողմեր անցավ։ Վևդացի մնալ հասավ նույն տեղը, դեսավ վիրավոր մարդը, բայց անդեսեց զայն ու հերացավ։ Բայց սամարացի մը, որ գճամփորդ էր այդ կողմերը, հասավ մարդունքով, դեսավ անոր վիճակը և քութը շարժեցավ։ Մոտեցավ անոր, վերքերուն վրա ցեթուքինի թռավ, գաբեց, հետո շալգեց թռավ քրաստին վրա և դարավ բանթոգու հոգ տարավ։ Հաջորդ օրը բանթոգապետին երկու արձան թռամ տալով ասավ. Խնամեզ ինք, և եթե ավելի ձախսես, վերաթարցիս կվճարեմ քեզի։ Ուրեմն, այս երեքենով եղավ ընգերը, ավազակներուն ցերքի ինգաց մարդուն։ Սամարացին որոգնեց անոր։ Թունար, կնա նույները։ Թույլ տվեք, որ մանուկները իմ մոտը սկան, մի արգիրեք զանոնք, քանզի արքայությունը այդպիսիներուն է։ Ճշմարիտ կսեմ ցեզի, ով որ զայն չընդունի իր մանուկներու պես, չի գրնար մտնել աստծո արքայությունը։ Քան որ գընդունի այս մանուկը, ընդունած կլազիս, և գընդունի նաև զայն, որ ղրգեցիս, ձեր մեջ ամենեն հետինը մեծակույնն է։ Հիսուսնադովրեցին գանցնի այս տղեն։ Հիսուս! Հիսուս!
ki vurdu yıkacağım dayım biraz. İnç kuzesinem. Yes kuzem desne. Des. Havat kıt kes pırget. Ah kıdesne. Kıdesne. Ayo kıdesne. Հիսուս, երբ Երուսաղեմ երթար, ոչ սպազմությունը իրեն կհետևեր։ Ժողովուրդը անոր կհարցներ բրկության և արքայության մասին։ Ժողովուրդը սկսած էր զինք ընդունել որպես դեր ու վարտաբեր։ Երիքովի մեջ մաքսավոր մգար Զաքիոս անունով։ Անշատ կպապակեր դեսնել Հիսուսը, սագային գարջահասակ լալում վաճարավ, պութաց կտնելու ձարմը, որվեսի անոր վրա մակրծելով դեսնե Հիսուսը։ Մակսավորն է, Մակսավորը։ Բարի չի, Զաքեոս, պետք է որ դունս կավայցը։ Իմ դունս։ Ոգուզ էր դուն երթան։ Լսեցեք, ունեցածիս, եսը պիտի պաշտեմ աղկատներուն, իսկ եթե մեկը խապած եմ, Ղարաբաղը կվերադարձնեմ անոր։ Բան հավատալի է, ինչպես կլավ որ մաքսավորն ու վերադարձնեմ։ Անգարելի բան։ Այսօր այստան պրգություն եղավ, կանձի այս մարդնալ ձեզ նման որդի է ապրամի, արդու որդին եգավ, որ գորսվազը պրգե։ Լսեցեք, իդի երթանք Երուսաղեմ, իդի իրագանանա ինչ որ մարկարեները սազը, ան բիդի մատնվի եթանոսներուն, բիդի ձաղրվի, բիդի մդրագեն և բիդի սպաննեն զինքը, բայց երորդ օրը բիդի արնեան հարություն։ Հիսուս, գիտնալով հանդերձ, թե բիդի սպաննվեր մարդկության մեղքերուն համար, որոշեց երթալ Երուսաղեմ։ Շատ էր ուրախացան Հիսուսը դեսնելով, և զինք հրճագեցին թագավոր։ Սագայն ժողորդեն պանիմը թվիրներ մերժեցին զինք։ Սաստե աշագերտները տվարդաբետ։ Հավալացյալները եթե լրեն, թարերն անգամ աղաղագել բիդի ուզեին։ Հանքուպատին երտնավոր թակավորին։ Thank you.
Հիսուս Երուսաղեմին մոտենալով դիտեց եւ թարնաբես ողբաց անոր վրա։ Երանի այսօր գիտնայիր խաղաղության ավետիս, որ իմ ածածկվեց աղաչկերդ։ Այն օրերը պիտի քան երբ թշնամիները չուրջդ պատնեշներ պիտի շինեն եւ պիտի բաշարեն քեզ։ Քորտիներդ եւ քեզ պիտի գործանեն առանց քարքարի վրա ցկելու, որովհետև թունչի ջան ցար այցելության ժամանակը։ Այդ օրերուն Երուսաղեմի դաջարը դարձել էր ավելի վաճառադուն, քան թե աղոթավայր։ Չի մտածեցիք դունս։ Ի՞նչ գնես, գեցեք։ Եվ որովհետև շատեր թակավոր կհրճագեին Հիսուսը, հագարագությունը գշադնար գրոնական եւ քաղաքական շրջանակները ներս։ Արդեն շադեր, որբես թակավոր գճաչնան զինք։ Թակավոր։ Ավասակտրու եւ քողերու վրա նմանը շատ տեսածեն։ Ուքան գերտան հետո գմարսուին։ Գուրմիելակ իր հետևորդները գշադնան կհիանան իր վրա։ Լավ, սեբեկտե թակավոր է։ Սակայն ցես մի զսկուշացնեմ։ Եվ եթե այս վարտապետը խաղաղությանը սպառնա, ցես հանցավոր կնկատեմ։ Իրավունք ունի։ Դիմակրավեն Գալիլեասին։ Որքան Հիսուս կքննադատեր Փարիսիցիներու եւ Թբիրներու գեղձավորությունը, այնքան էլ գշադնային իր հետեւորդներուն ու հագարագորդները։ Հիսուս տեսավ այրիմը, որ երկու լումա գտներ քանցանագին մեջ։ Այս այրին ավելի նվիրեց, քան բոլոր միջները, որովհետև անոնք իրենց ավելցած են տվին, իսկ այս այրին խեղճախ կատմը իր ամբողջ ապրուստը նվիրեց։ Ասե, ով քեզի իրավունք տվավ այս բաները ասելու, ինչ իրավունքով։ Պատասխան է արծումիս։ Հովաննեսի մգրդելու իրավունքը աստուծ մեր, թե մարդոց մեր։ Արդյոք ինչ սենք։ Եթե աստուծ մեր է, պիտի ասան։ Ինչու չեք ավադա։ Եթե սենք մարդոց մեր է, Հովաննեսը մարգարե գարձողները մեզ թե պիտի նախադեն և թե կարգոծեն։ Չենք գիտեր թե ու գեղու կա։ Նույնպես ես պիտի չսեմ, թե ինչ իշխանությամբ կնեմ զանում։ Ժամանակին մարդմը, որ այքիներ ուներ, մշակներու հանցնեց, Եվ հերավոր երգիր մկնաց։ Երբ այքին խաղողները հասունցան, ծարամղրգեց մշակներուն, որպեսզի այքին փերքեն իր բաժինը տան։
Այդ սարան ձեզեցին ետ ծերուն այն ետ խրգեցին։ Ուստի ուրիշը խրգեց։ Մշակները զանիգա ալ ձեզեցին, անարքեցին և բարապ ճամպեցին։ Հետո երորդ մղրգեց։ Անոնք այդ սարան ալ վիրավորեցին և այքի են թուրս նետեցին։ Այնադեն այքին դերը հսավ, արդյոգ ինչն։ Իմ սիրելի որդիս պետք է գրգեմ, վստահ եմ զինքը գհարկեն։ Մշակները երբ որդին դեսան իրար ուսին, դիրոչը որդին է, սպաննենք զինք, որբեսի ժարանկությունը մեզի մնա։ Իսկ հետո զինք այքի են թուրս անելով սպանեցին։ Ուրեմն այդ մարդասպաններուն ինչ պիտի լինի այքին դերը։ Հավանաբար պիտի սպաննես անոնք և այքին ուրիշին անցնե։ Ինչ իմաստ ունի այս գրվածը։ Այն քարը զոր շինողները մերժեցին, դարձավ ամենեն արժեքավորը։ Ան որ այն քարին վրա իննա, պիտի փշրվի։ Եվ որ ուն վրա որ այս քարը իննա, պիտի փոշիացնես այն։ Վարդավեց, գիտենք, որ ասածները ճշմարիտ են, և գիտենք, թե աչառություն չեսներ, այլ Աստծո ճամփան գսորվեցն ես մարդոց։ Ասե, օրինավոր գտնես արդյոք մեր կողմ է կայսրին դուրք տալը, թե ոչ։ Տահեգան մծույց դուր։ Որու անունի և բատկերը գգրե։ Կայսրին։ Կայսրինը դվեք Կայսրին։ Եվ այն ինչ որ գբատկանի Աստուծո, դվեք Աստուծո։ Ինչ մի դրված էր բադասվան։ Երբ պաղարճագերած օրը եգավ, զատգի քարնուգը բետք էր զոհել։ Ուստի, Հիսուս երկու աշակերտ վրգեց, զատգվա ընտրիկը պատրաստելու։ Այս զատկվա արդիվ շատ ուզեցի միասին ընտրել չարչարվել ես առաջ։ Բայց գիտեք, ալ պիտի չուտեմ մինչև զատիկը իրականանա Աստծո արքայության մեջ։ Օրդնյալ ես Տեր Աստված, դիեզերքի ստեղծիչ, որ բդուղեն քինի հանեցիր։ Արեք և խմեցեք, այլևս այքի իպերքեն պիտի չխմեմ մինչև քա Աստծո արքայությունը։ Բարք ես, ով Տեր Աստված, դիեզերքի ստեղծիչ, որ հաց կհանես երկրեն։ Այս է իմ մարմինս, այսպես էր հիշատակիս։ Այս պաժագը նոր ուղթ է իմ արյունովս, որ ձեզի համար պիտի թափվի։ Եվ մարդու որդին պիտի մատնվի ու մեռնի, ինչպես Աստված սահմանած է։ Եվ զիս մատնողին ցերքն ալ այս սեղանին վրա է։ Սակայն վայ ան մարդուն, որուն ցերքով անիկա կմատնվի։ Չկռնարալալ, անկարելի է։ Ինչպես կարելի այդպիսի փոմել։ Դեր ով է մատնի չէ։
Ցերավակը գրծերին պես թողլա։ Եվ առաջնորդը ծարայի պես։ Ով է ամենեն մեզը, սեղան նստողը, թե ծարայողը, նստողը անշուշտ։ Բայց ես ձեր մեջ սպասավորի պես եմ։ Դուք հետս մնացիք միշտ բոլոր փորձություններուս ժամանակ։ Ինչպես հայրը ինձ իրավունք տվավ իշխելու, նույնը ես ձեզ պիտի դամ, որպեսզի արքայությանս սեղանեն ուդեք ու խմեք, և կահերու վրա նստիք Իսրայելի 12 ցեղերը թադերու։ Ուրեմն, մատնող չկա։ Սիմոն, զգուշացիր, ահա սատանան ճանաց ձեզ փորձել, բաժնելու չարը բարիեն, ինչպես մշակը գզադեց օրենը հարթեն։ Բայց ես աղոթեցի, որ քու հավատքը չբաքսի, որպեսի ինձի թարնալով զորացնես նաև եղբայրներդ։ Դեր, պատրաստ եմ քեզի հետ մինչև փանթ երթալու, և քեզի հետ միաժամանակ։ Լսե, Պետրոս, մինչև արավոտ ակաղաղը չգանչած, թունձիս 3 անգամ պիտի ուրանաս։ Հետևեցակ ինձի առանց կսակի, ոյվ է պանի գարու դեղակ։ Ոչ, ոչ մեկ պան։ Ուրեմն ան, որ կսակ ունի, թող իրեն հետ արնե։ Սուրջունեցողը թող վերարգուն ձախը և սուրքն է։ Իմ ասիս կրված է թե և անորեններուն հետ սևվեցավ, այն ինչ որ կրված է գիրագանանա։ Վարդաբեդ, կրնանք պաշտպանվիլ մենք։ Բավարար է։ Թբիրները Հիսուսը ցերպակալելու միջոց մգխորեին։ Սատանան մտնելով հութայի սիրտը, որ 12 աշակերտներեն մեկն էր, քնած թավատրելու Հիսուսը։ Հիսուս իր աշակերտներով միասին ծիծենյաց լերը քնած աղոթելու։ Աղոթե, որ փորձության մեջ ինաս։ Հութան Հիսուսը մատնեց միայն 30 գդոր արձատի համար։ Հիսուս, գիտնալով, թե իր մահվան ժամը մոտեցած է, սկսավ աղոթել։ Հայր, եթե ուզես, կամ կողդ, բաժակը հերացուր ինձ մը, ոչ թե իմ կամքս, այլ քու կամքը թողլա։ Հանգարց երգինքեն հրեշտակ մը երևցավ, զորացնելու զինք։ Ու քրդինքը արյունի մեծ գաթիլներու վերածվելով գաթեցավ ժայրին վրա։ Հավոտեցեք, որ փորձության չմատնվի։ Հավոտեցեք,
Ta. Համբուրելով գմատնես մարդու որդին։ Դեր, ուզես որդի մատրենք։ Շուտ, ծերփակալիս։ Ավե։ Միթե ավազակ եմ, որ սուրերով և քավազաններով եկակ։ Ամեն օր ձեզի հետ էի դաջարի մեջ և չսերպակալեցիք։ Բայց հիմա ձեր ժամն է կադարելու սատանային կամքը։ Աշակերտները փախուստ տվին խավարին մեջ։ Սերպակալե։ Կևարան։ Զինվորները փոխանակը սկելու հագը դարին և զարեցին զինք որբես հրեից տակավոր։ Եսեք, ասի մեր տակավորն է, եսեն մեզ իդերարկը, միչ պիտի են ես, պիտի պրգես մեր այանքը, պիտի պրգվինք բոլորս, ես իդերարկը, խոսիր, խոսիր։ Աս մարդն ալ Հիսուսին հետն էր։ Ինչ կսես, կզինքը չեմ ճանաչնալուս։ Միասին դես ազինքը։ Ձեր խոնար ծարա, ինչ կսկակ, երբ մեկը կպնդրեք, ա? Գարձեմ թունալ անոցմե ես։ Ոչ, անոցմե չէ։ Վստահ եմ, ասարիս սիհեդեր, կանի որ կարելիացի է։ Կարսվեր։ Չեմ հասկնար, թե ինչ ասել խուսեցթում։ Հիսուս տարնալով նայեցավ բետրոսին աչկերուն մեջ։ Բետրոս հիշեց դիրոչը խոսկը, որ իրեն սած էր թե, այսօր ատլորը չխոսած, երեկ անգամ բիդի ուրանաստիս։ Դեր, ներեյցի, ներեյցի, կպաղատի, կաղաչի մի կեզի վստայելով, կովող արմությանը, դու որ ներեցիր մեր նախը հայրերուն, երբ կեզի դեմ ապստամպեցա, ակարակ, կու արդարը պարուկությանը, բնաչի չչրիր զանանք, բայց խրայեցիր զիրեք, կու մեծ սրոյթ համար, ներեից, դեր, ներեից, Սեր եմ, մարկարի աչիր, գիտցին այմ կեզ ովզարգա, գիտցին այմ ովզարգա։ Հավե, թատրեցուցեք և շուրով ներս պերեք զինք։ Գրոնաբետները հավակվելով, փորձեցին հարցակնել Հիսուսը։
Ըսե, արդյոք դու Քրիստոսն ես? Եթե ասեմ, պիտի չհավատաք ինձ։ Եվ եթե ես հարցնեմ, դուք պիտի չպատասխանեք։ Բայց մարդու որդին Աստծո զորության աչքումը պիտի նստի ասկե հետո։ Աստծո որդին ես։ Դուք կսեք, թե ես եմ։ Մեր ականջներովը լսեցինք սածները։ Եղադոսին պիտի դանինք։ Եղադոսին դարեք։ Հիսուսը դարին Պիլատոսին մոտ, որ հրոմեացի անկուտ կառավարիչ մներ, անպատճառ եղած էր հազարավորներու խաչելության։ Դուք ինչ կնեք այստեղ, առավոտյան այս ժամուն։ Այս մարդը մեր ասկը գմովորեցնե։ Այս մարդը մեր ժողովրդի մեջ խրովություն կանե։ Պետք է պատճվի։ Այո, պետք է պատճենք զինքը։ Այո։ Այս մարդուն վրա հանցանքը չեմ գտնել կամ որևէ պատճառ։ Հանցավոր է։ Ժողովուրդը այսին դուք տանեք արքինե։ Եվ ինքս ինք մեսիա եւ թակավոր գրչագե։ Թակավոր։ Հրյաներու թակավորն ես դու։ Դուք կսեք։ Անիկա Գալիլեայեն սկսավ եւ հիմա հոս է։ Գալիլեայեն։ Այս մարդը Գալիլեացի է։ Ուրեմն Հերովտեսը ինքը պետք է քննի անոր հարցը։ Կարծեմ անիդակավին Երուսաղեմ է։ Տարեք Հերովտեսին։ Հրյաներու թագավոր ես դու։ Որոնք ենգան ունք, որ առակյալ կգոչես։ Կսպիտ է հրաշկներ ալ կգադարես։ Բամմարը դեսնենք։ Դեր, խրովարար մնե այս մարդը, ինքս ինք թակավոր կհրճագե։ Այս մարդը թակավոր։ Դեր արկա։ Ձեցեցեք զինք։ Երբ Պիլատոսին դարեք, այս իր կավարն է։ Այս մարդը մահվան արժանի փամը չէ առած։ Ուրեմն զինքը մտրագել է ետք, ազատ պիտի արձակեմ։
Այս տուն բարդական ես մեզի ոժրակորդ մա արձագելու, այս տոնին արիտով. Արձագել? Բարաբան. Այո, բահե այս մեկը. Հաչեցեք! Այո, հաչեցեք, Սինքը! Այս մարդը տարեք, մտրագեցեք! Ամփոխը բարձրացան գբորար ու գբահանչեր, որ Հիսուսը խաչվի։ Բիղադոս մահվան թադաբարդեց Հիսուսը, ազատ արձագեց Փարաբասը, որ ոչրակորձ մարդասպան մներ, և Հիսուսը հանցնեց հրյաներուն, որ խաչեն զինք։ Չիդեր, ոչ գուլեսար։ Գիներ, մի լարքին վրաս, ալացեք ձեր և ձեր զավակներում վրա, եթե այսպես կվարվին թալար պայդին էդ, չոր պայդին ինչ պիտի ինեն։ Դերի կեզի օգնական, կեզի համար պիտի աղոթեն։ Şut! Hadi! Hadi!
Çenkilerin çıkını. Bu işleri azad et. Toğın zingdal azad et. Ülkez azad edemez yanez. Açın var içindesine. Başta etme güçüsün adestan. Եվ Հիսուս խաչվեցավ երկու քողերու մեջտեղ ըստ մարգարեին։ Սովորական մարդու հանդեր չէ այս մեկը։ Իմացներ, իմացներ, ինձ ձգեն, ինձ համ մեջտեղ ձունեն։ Զինվորները վիճակ ցկեցին անոր հակուստին վրա։ Անոր գլխում վերև ցուցադախտակ մզեդեղեցին քրված աս հրյաներու թագավոր է։ Ազատենք զինքդ, եթե իսկապես Քրիստոսն ես։ Մեսյան, չես, ազադեմ ես, եթե գարողությունը ունիս։ Դուն, ստուցմ է չես մախնար, անքուվը ջիրըտ, ստացավ, թե եվ անմեղ է։ Հիսուս երբ թագավորությունով վերադառնաս։ Անհոգ եղիր, այսօր տրախտի մեջ պիտի ելանք, միասին։ Եսօր էր, բայց մութը բադեց ամենուրեք մինչև 9-րդ ժամ։
Եվ դաջարին վարակույրը վերեն վար բադրեցավ։ Հայր, կհանցնեմ իմ հոգիս։ Հարյուրաբեդը եղած դեսնելով, աստուծո փառք տվավ ու ուսավ։ Իրապես այս մարդը արդար էր։ Հովսեփ արեմատյացի, որ խորհրդական էր բարի ու արդար մարդը, անոնց խորհրդին ու կորձին հավանություն չէր տված։ Պիլատոսին քնած ու Հիսուսի մարմինը խնդրեց, եւ զանիգա խաչեն վարիչեցնելով գդավով փաթեց ու քարե փորված քերեզմանի մեջ տարավ, որ նախաբես մեկը թրված չէր։ Այն օրը ուրբաթեր եւ շաբաթը պիտի սկսեր։ Ներեցեք մեզի, եկած ենք մեր դիրոջ քերեզման այցելելու։ Դրնայիք այցելել, բայց շաբաթը կմոտենա, պետք է երթանք։ Գիրագի արաբոտ շատ գանուխ գիները քերեզման երթալով իրենց պատրաստած խունգերը դարին։ Բայց քերեզմանին քարը մեկտի քլորված էր։ Երբ ներս մտան, դեր Հիսուսի մարմինը չգար։ Ինչու համար ողջ մերելներում մեջ կփնրեք հոշ չէ ան, որովհետև հարություն արավ։ Հիշեցեք, թե ինչ ասավ ցեզի, երբ դեր Գալիլեայի մեջ էր, որդի մարդու պետք է որ մեղավոր մարդու ցերկը մատնվի ու խաչի ելե, եւ երրորդ օրը հարություն առնի։ Դիրոջ մարմինը չկար։ Եվ երկու մարդիկ երևցան մեզի, հրեշտակներ փայլուն, արեքագի մեզ վար։ Եվ ասին մեզի, ինչու համար մերեներում մեջ ողջ չկփնդրեք։ Մեզի հավատացեք, հավատացեք։ Կացեք, դու կալդեսեք, քերեզմանը բարավ էր, մեր դերը հոնչ էր։ Պետրոս, հավատա մեզի։
گری را به سرتون آرده به رو سیگال گرفت آده نخصی چی جانسان جانپان دستان سینکا های سیم خط سی گدره چی جانسان سینکا ماوز زرمانالی ایور هونیر تا خواهوتیون آمنتون اینچو خروبازه اینچو همار گزگزن رو میچه دسک ترکر سوات گرس تبوغ چیست این کسیم شوشا پیچه کو دسک کانزی حکین مرمین یه واسکور چونه نار اینچ بس یسونیم آسون که اینیم سادزنه رس یب دگاوین سرهت نیی որ պիտի գադարվին այն ինչ որ քրված էր իմ մասից ըստ Մովսեսի օրենքին եւ ըստ մարգարեներուն քրված է թե Քրիստոս պիտի չարչարվի եւ երրորդ օրը հարություն առնե եւ անոր անունով մեղքերու թողություն եւ քավություն պիտի քարոզվի բոլոր ասկերու մեջ Երուսաղեմեն սկսյալ դուք ագանադես վգաներն եք Ահավասիկ ես ձեզ գուդամ իմ հորս խոստումը, սպասեցեք Երուսաղեմ, մինչև որ վերեն զորություն առնեք։ باهی ورت نتیز. اما من زورتیون این زی دروازه یارگن کیه بیار بیبرا. کاتک. ولور اسکرون سرвет تیک مگر دلوف زنون. بور ورت فوی سر پکو آنونو. سرвет تیک آنونس ورین باد ویرات خوستگر اسکور زاترن. اما من اوریت سزی هدم. مینچه واشخاری ورچه. آمین. Աստվածաշունչին մեջ Աստված գահայտն է, որ Մեսսիան բիդիկա, որբեսի աշխարի բրգիչը ըլլա։ Հիսուսի գյանքը մեզի գպաստե, որ ինքն է ճշմարտաբես ան, որուն մասին խոսեցան մարգարեները։ Եսայի մարգարեացա, որ գույսը պիտի հղանա եւ ձնի որդիմը, տարեր ետք Հիսուս ծնավ եւ իրականացավ այս մարգարեությունը։ Սուրբ Գիրքը հայտնեց նաեւ, որ գույսեն ծնած սուրբը Աստվածորդի պիտի գոչվի։ Այդպես ալ եղավ, եւ Հիսուս կոչվեցավ Աստվածորդի, ոչ միայն մարմնավոր բնական դիդանգյունեն, այլ հոգևոր արոմով։ Այս բոլորը մենք հստակապես կտեսնենք Հիսուսի ապրած կյանքին մեջեն։ Ան հիվանդներ բժշկեց եւ թողություն տվավ անոնց մեղքերուն։ Զանոնք Աստուծո վերադարձուց եւ խոստացավ զիրենք բաժնեգից դարձնել երկնքի արքայության։ Հետո ան իր անձը զոհապերեց կավելու համար անոնց մեղքերը եւ հարություն առավ հաղթելով մահվան։ Հիսուս ասավ. Ոչ ոք կրնակ կյանքս ինձ մեխելել, ես իմ կամքովս կյանքս կուտամ։ Հիսուսի կյանքը միան մարգարեներուն մարգարեությունները չամփոխչացուց, այլև ապացուցեց Աստուծո սուրբ խոսքին ճշմարտությունը։ Մարգարեները նախապես արդեն ասած էին. «Դեր, քո խոսքդ հավիտյան է, երկինքներում մեջ հաստատված»։ Եվ նույն ինքն Հիսուս ասավ. «Նույնիսկ երկինքն ու երկիրը անհետանան, խոսքերս պիտի չանհետանան»։ Հիսուս եկավ, որ մեզի բարգևե գադարյալ կյանքը։ Սակայն մարդը, եթե մագան տրախտի մեջ անհնազանդ գտնվելով, աստուծմե բաժնվեցավ եւ ընդրեց ապրիլ իր ցանկացած ձևով։ Սուրբ Գիրքը մեզի գպատմե, որ մենք բոլորս մեղանչեցինք, եւ թե մեղքին բադիժը մահ է, այսինքն հոգեոր մահը,
հավիդենաբես հերանալով աստուծմե։ Ինչպես աստված Աբրահամին տվավ խոյմը իր որդիին փոխարեն ողջագիզելու համար, այնպես էլ արակեց Հիսուս Քրիստոսը մեր փոխարեն մերնելու։ Այսպիսով Հիսուս իր կյանքով մահվան փոխարությամբ վերականգնեց հարաբերությունը Աստուծո և իրեն բոլոր հավատացողներուն միջև։ Բոլոր անոնք, որոնք կհետևին Քրիստոսի, ոչ միայն իրենց մեղքերուն թողություն կստանան, այլև կփրկվին հավիտենական տատաստանեն, դեղաբահովելով արքայության մեջ և հավիտենապես ապրելով Աստուծո հետ։ Հիսուս այսօր յուրաքանչյուր մարդու նոր կյանք մը կբարգեւէ և փրկութիւն մեղքին իշխանութենէ։ Ասիկա չի նշանակեր հետևիլ կրոնքիմը, այլ վստահիլ Հիսուսի վրա, որ ասաւ. «Ահա ես սրան առջեւ եմ ու կփախեմ. եթե մեկը իմ ձայնս լսէ և թուրը պանա, ներս պիտի մտնեմ»։ Ասիկա նաև կնշանակէ Աստուծո վերադառնալ, վստահելով, որ Հիսուս պիտի ներկործէ մեր կյանքի մեջ, ներելով մեր մեղքերը և մեզ վերածելով այն մարդուն, որ ինքն կուզէ։ Բավարար չէ հիմա միայն համաձայն գտնվել երեսածներուն կամ բավարարվել սկացական փորձառությամբ, քանզի Հիսուսի շնորհքը գտնունիք միայն հավատքով, որպես մեր կամքին արդայդությունը։ Երբ մարդիկ պատրաստ կլան հետևելու Հիսուս Քրիստոսի, այն ադեն միայն անոնք կրնան անձնապես հաղորդակցին իրեն հետ, բարձ աղոթքի մը միջոցով։ Թերևս հիմա պատրաստ ես կյանքդ Աստուծո հանձնելու, եթե կուզես, կրնաս այս աղոթքը լուր ու երգյուղած աղոթել սրդիդ մեջ։ Ով դեր Հիսուս, քեզի պետք ունիմ։ Շնորհակալ եմ, որ մեղքերուս համար մերար խաչին վրա։ Կխոստովանի մեղքերս ու կզղճամ անոնց համար։ Ահա, կփանամ սրդիս թուրը և քեզ կընդունիմ դեր և պրկիչ։ Շնորհակալ եմ, որ ներեցիր մեղքերս և հավիտենական կյանք պարգևեցիր ինձի։ Հրեզիս այն մարդը, որ գուզես ըլլան, որպեսի տարնամ մեկը քու հետևորդներդ։ Ամեն։ Հիսուս ասաւ իր հետևորդներուն. «Ես ոչխարներս կճանչնամ, անոնք ձայնս կլսեն և կհետևին ինձի»։ Գենտանի փորձառությամբ ապրելու համար այն օրհնյալ կյանքը, զոր մեզի Հիսուս խոստացավ, պետք է ամեն օր խոսել Աստուծո հետ, աղոթելով, ավետարանը ընթերցելով, կամ իր խոսքերը մտի գնելով։ Պատմե ուրիշներուն իր մասին և հաղորդակցություն մշակե անոնց հետ, որզին կսիրեն և իրեն կհետևին։ Հիշե իր կեղեցիկ խոստումը. «Ամեն իշխանություն դրվեցավ ինձի երկինքի մեջ և երկրի վրա, և ահա միշտ սեզի հետ պիտի լամ, մինչև աշխարհիս վաղճանը»։